Արցախի հեռուստատեսությունը նույն արցախյան շարժման, նույն արցախի, արցախի ժողովրդի կենսագրությունը կարծեք լինի։ Եվ դժվարություններ, եւ գնդակոծություն, դժվարին քայլեր, հիմա շատ ավելի լուսավոր վիճակ, երբ որ Արցախի հեռուստատեսությունը այլոց միայն պատերազմական լուրեր չի տալիս, տալիս է շենացող Արցախի, արցախցու, հող մշակող, արարող արցախցու մասին տարբեր հաղորդումներ եւ տեսանյութեր։ Նույն նպատակակետով էր նաև Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, որ Արցախի հեռուստատեսության հետ համագործակցել ցավոց սրտի Արցախից դուրս Արցախի հանրապետության մասին տեղեկատվությունը շատ հաճախ սահմանում տիրող իրավիճակով սահմանափակվում էր, բայց ամենօրյա կյանքով ապրող Արցախը չկար, եւ Արցախի հեռուստատեսության արտադրանքով մենք դարձանք կարծեք պատուհան Հայաստանում եւ ամբողջ աշխարհում ներկայացնելու այն ամենը, ինչ որ իրականում կա Արցախում։ Եվ բարեբախտաբար Արցախի հեռուստատեսության մեր գործընկերների փայլուն աշխատանքի միշտ սրտաբաց համագործակցության պատրաստակամությունը հնարավորություն տվեց ամենօրյա, գրեթե ամենօրյա դրությամբ հասցնել այդ ամենը մեր Հայաստանի բնակիչներին եւ աշխարհի շատ մեր հայրենակիցներին։ Եվ հիմա այլևս, երբ որ Հոբելյանը, Հոբելյանները միշտ մաղթանքներով են ավարտվում, բայց ես կուզեմ բոլոր ջեր մաղթանքների հետ մեկտեղ նաև մաղթել մեր Արցախի հեռուստաընկերությանը, 30-ամյա հեռուստակայանին, աշխատակազմին, որ հաջորդ 30-ամյակում այդ լավ դրական, երբեմն անհանգստացնող, երբեմն դժվարին լուրերի հետ մեկտեղ նաև քաղաքական լուրջ հաղթանակների մասին հաղորդումներ, ռեպորտաժներ եւ շատ կարեւոր լուրեր նաև հնարություն ունենա առաջիկայում տալ։